Ռուսաստանում ադրբեջանցու սպանած և 18 տարվա ազատազրկման դատապարտված Արման Առաքելյանի հարազատները հավաքվել էին կառավարության դիմաց պահանջով, որ նա արտահանձնվի և հետագա պատիժը կրի Հայաստանում։ Ըստ հավաքվածների, Արման Առաքելյանն ադրբեջանցուն սպաներ է հայերին վիրավորելու, հայ հերոսներին հայհոյելու և Շառլանձնավորի նկարը պատրելու համար։ Ազգային դեմքը, ազգային պատիվը հայրենակիցներին հնչեցրած վիրավորանքների, հայհոյանքների դեմ Արման Առաքելյանը արձագանքել է արդեն նման ձևով, քանի որ դրանք եղել են բազմիցս, բազում անգամ զսպելուց հետո, պարզ է բոլորիս։ Առաքելյանը 4 տարի Մուրմանսկի բանտում է, Ռուսաստանի Դաշնության դատախազությունը համաձայնել է արտահանձնել նրան, բայց հայկական կողմը մերժել է։ Առաքելյանի ընտանիքի անդամներն ու ընկերները պատրաստ են նույնիսկ իրենց վրա վերցնել արտահանձման ծախսը։ Արդարադատության նախարարությունը մեր պատասխանել է, որ նպատակահարմար չի։ Ինչ է նշանակում, մենք նպատակահարմար չենք գտնում տեղափոխելը, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը ինքը պատրաստ է հանձնելու Հայաստան Հանրապետության քաղաքացուն, որպեսզի պատիժը կրի Հայաստանի Հանրապետությունը։ Վարչապետի մամուլի խոսնակը հանդիպեց ակցիայի մասնակիցների հետ։ Մենք ուզում ենք, որ մեր իշխանությունները անտարբերության չմատնեն մեր բանդագյալներին արդասամանում գտնվող։ Ակցիայի մասնակիցներն ու հարազատները Կարապետյանին ծրար հանձնեցին։ Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի աջակցեք այս հարցում Հայաստանի Հանրապետության քաղաքացում։ Ես մեր կողմից խնդրեմ պարոն վարչապետի գործառույթները, ես իմ գործառույթների շրջանակում ամեն ինչ կան։ Առաքելյանի հարազատներն ու ընկերները հերացան ակնկալիքով, որ կառավարությունը խնդիրը կլուծի։ Լիանա Ներսիսյան, Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։